ներկայիս կառավարության եկավ իշխանության, հայ ազգը պարակտվեց, կիսվեց։ Գուցե մեր լաոները անդադ քնած են եղել, արդեն լետարգիկ հունը արդեն շատ են երկարատև, բայց եթե առաջի ակտում հրացանը կախված է պատից, նա 5-րդ ակտում անպայման կրակ։ Կան մարդիկ, որոնք իշխանամեն, դու ոչ մեկի վրա չես կարող հիմնվել, դրա համար էլ շատ բաները նաև այդ բաներից են գալիս, այդ կոլեկտիվ մենքը չի ձևավորում։ Բարև ձեզ, իրավունքների տաղավարում հյուրընկալել ենք հոգեբան Իրինա Ծատուրյան, իշնակալություն Տիկին Ծատուրյան հրավերն ընդունելու համար։ Տիկին Ծատուրյան, այս օրերին մենք տեսնում ենք փողոցում, հա, բուրըն, այսպես ասած, իրադարձություններն էր քաղաքական, և կարծես թե փորձում էինք շրջել այդ ատելության մթնոլորտի էջը, սակայն այն կարծես ավելի է խորանում։ Ինչ կասեք այս մասին և ինչպես ենք հաղթահարել այն։ Շնորհակալություն, որ հրավիրել եք, և գիտեք, ես ինչ հաճույքով եմ գալիս ձեր տաղավարը, որովհետև սա այն հարթակն է, որտեղ ես կարող եմ բացարձակ ազատ արտահայտել ցանկացած իմ միտքը։ Ինչի վերաբերում է ստեղծված իրավիճակի, իհարկե ամեն իրավիճակը, որը մենք ասում ենք ստեղծված իրավիճակի, նա ունի արմատներ և նա ունի նախապատմություն, և նույնպես այս իրավիճակը, երբ որ վերջի գոնե 4 տարվա կտրվածքով սկսենք, երբ որ ներկայիս կառավարությանը եկավ իշխանության, հայ ազգը պարակտվեց, կիսվեց, մի մասը ընդունեց, մեծ մասը, շատ մեծ մասը, մյուս մասը, որը այդքան մեծ չէր, ինքը չընդունեց, և այդ բանավեճերի և կռիվների շատ հաճախ պատճառով այդ ատելության մթնոլորտը, որը որ մենք ասում ենք, ինքը սկսեց ձևավորվել։ Սկսեց ձևավորվել երկուսի կողմից, երկու կողմերի կողմից, և այն կողմը, որը որ ներկայիս իշխանությանը կողմ էր, և այն կողմերից, ով որ ներկայիս իշխանությանը դեմ էր։ Գնալով մենք ունեցանք, մենք ինչ ունեցավ, սկսվեց կովիդը, հա, ազգաբնակչությունը ունեցավ հոգեբանական շատ ծանր վիճակներ, դա համաշխարհային պրոբլեմ էր, դա նոզոֆոբիայի գլխավորությամբ, այսինքն ամեն մեկը վախենում էր հիվանդանալ, և կամային հատկությունները, իմունիտետները կտրուկ սկսում էին իջնել, երբ որ այդ բաները, ասենք թե երբ որ մարդ կորցնում է իր ապահովությունը վաղվա օրվա, տվյալ դեպքում ես դեռ խոսում եմ ընդհանրապես հիվանդության մասին, նրա ներվային համակարգը թուլանում է, և իրեն մոտ շատ բաները լավ չեն ստացվում, և ասենք թե նա ձեռք է բերում, գիտեք, իր մասին միայն մտածելու, կամ իր ամենամտերիմների մասին մտածելու հատկությունները ավելի են ընդգծվում, և այն ինչը, որ պետք է քաղաքացի լինելու համար, ասենք թե եթե ես չէ, ապա ով, մենք բառը, և դա իհարկե թուլանում է շատ, եթե ոչ շատերի համար դա ուղղակի վերանում է։ Հետո կովիդից հետո սկսվեց պատերազմը։ Սկսվեց պատերազմը, երբ որ էլի մենք մտածում ենք, որ մենք հիմա կհաղթենք, երբեք երևի քիչ չի հիշեցնելու, այդ հաղթելու ենք այդ մեր բոլոր լոգոները, և մենք ամեն մեկս և մեր էջի վրա ենք դնում, և հաստատ հավատացած ենք, որ հաղթելու ենք, որովհետև մեզ տալիս էին կեղծ ինֆորմացիա, որ մենք հաղթելու ենք, և մենք բոլորովին այդ ինֆորմացիաները չենք կարող, ստեղ արդեն կիսատ հիվանդ մարդիկ նաև սկսում են անհանգստանալ և ունենալ անապահովությունը սեփական անձի նկատմամբ, եթե դա երիտասարդ տղաներ են, մտերիմ բարեկամների, երեխաների, եղբոր քրոջ երեխաների, ամուսինների, եղբայրների, և կային կանայք էլ նաև աղջիկների, քույրերի համար։ Այսինքն մենք եկանք հասանք ինչ-որ մի բանի, և ստեղ շատերի մոտ պատերազմից հետո այնպես ստացվեց, որ ներկայիս իշխանության նկատմամբ արդեն այդ վստահությունը սկսեց կամաց-կամաց հատել, իջնել, և այդ անջերպետը ատելության, երբ որ եթե ամենասկզբից ինչ-որ ուղղակի կամ բարձր չէին արտահայտվում, կամ ասենք թե չէին մտնում բանավեճերի մեջ, ապա հիմա շատ ավելի թեժացան նման կարգի բաները, և այդ բոլոր բաները, երբ որ կառավարությունը, ես մի քանի անգամ դրա մասին ասել եմ, ես բոլորովին չեմ ուզում քաղաքականությամբ զբաղվել, բայց երբ որ տեսնում ես, երբ որ քաղաքականության ճիշտ կամ սխալ, հիմա տվյալ դեպքում սխալ քաղաքականության ժամանակ
մեր ազգաբնակչությունը մենք քիչ ենք էլ ավելի է հիվանդանում, դա արդեն շատ լուրջ ահազանգեր են։ Ինչ տեղը ունեցավ այս քաղաքականության վարելու հետևանքում։ Վերջի տարիներին, երբ որ եւ նաեւ ես ձեր կողմից էլ հյուրընկալվում եւ շատ լրատվականները հոգեբաններ էին կանչում եւ շատ կարեւոր էր հոգեբանների ասածը, ես արդեն արձանագրում եմ փաստը, որ ծնվում է արդեն գաղտից, փրկվածներից, հա, գաղտականների շարավեղներից 7-րդ, 6-րդ, 7-րդ սերունդը, եւ արդեն այդ գաղտի ահավորությունը, որը բոլորս կրում ենք, այսպես թե այնպես, անկախ նրանից մենք ունենք գաղտականի պապ կամ տատ, գաղտական կամ տատերի տատեր եւ այլն, անկախ նրանից մեր մոտ դա շատերից մոտ այդ լարումը միևնույնն է կար։ Այսպես, ուրեմն ծնվում է, արդեն սկսեց ծնվել եւ իրեն 20 տարեկաններ, դա 6-րդ, 7-րդ սերունդն են, որոնք ավելի ուրախ էին, որոնք չունեն, չէին հասկանում այդ նախադասությունները, հա, շատ գաղտականներին հատուկ մեռնեմ, պրծնեմ, ինչիդ վրա ես ուրախանում, լավոր չկա, ես ինչ կյանքա, կամաց այդ բոլոր բաները արդեն ոնց որ ասկը վերականգնվում էր։ Ապա ինչ մենք տեսանք, ինչ մենք տեղ, ինչն ենք մենք հիմա արձանագրում, որ այսօր երկու հոգի եմ ունեցել առավոտվանից, եւ երկուսն էլ այնպես էին, որ գաղտականի թորների թորներ են, բայց իրենց խնդիրները անմիջապես անհանգստությունները, վախերը, վաղվա օրվա մասին անհանգստանալը, բարեկեցիկ ընտանիքներից են, վախերը, տեսեք բոլոր այդ հոգեբանական խնդիրները, որոնք թվում էր, որ արդեն հետևում են, մենք արդեն դուրս եկանք դրանից, ես դա կարող եմ ասել դժբախտաբար, որ իրենք ավելի սրվեցին, հա, այդ խնդիրներ, բայց ոչ մի փուլում դժվար է հիշել, հա, երբ ոստիկանը թքի ցուցակը, այո, ես հիմա ուզում եմ պապիկները, ես ուզում եմ հիմա դրան, այո, ես ուզում եմ հիմա դրան հասնել, այ այդ ֆոնի վրա մենք փորձեցինք էլի պայքար տանել, հա, որովհետև պարակտված ազգը, մեկը ուզում է ներկայիս իշխանությունը, մյուսը չի ուզում ներկայիս իշխանությունը, հա, մենք հիմա անաչառն ենք, հիմա եթե մեկը չի պայքարում է մյուսի դեմ, այդ չի նշանակում, որ այդ փողոցային մեթոդները պետք է կիրառվեն։ Գիտեք, առաջի հեղափոխություններից մեկը դա Փարիզյան կոմունան էր, հա, որը 18 մարտի 18-ը համարվում է, հա, աշխարհում դա օրն է, Փարիզյան կոմունա նշելու, այն ժամանակ այդ փողոցային պայքարը, քարերով քարեր նետելը եւ այլն եւ այլն, այն ժամանակ կար, բայց այն ժամանակ նույնիսկ դա դարու կես առաջ էր, մարդիկ զսպում էին իրար եւ աշխատում էին քաղաքակիր ձևով, հա, այսինքն դուրս գալ բանակցային ինչ որ էտապների մեջ, հորդորելու, բացատրելու, բայց ոչ այսպես, սա ուղղակի, տեսեք, ես ինչի այս ռետրոսպեկտիվ բան արեցի, որովհետեւ պատերազմը եղավ, կովիդը եղավ, գների բարձրացումը եղավ, այդ կարգի բոլոր բաները մարդու ներվային համակարգը շատ թուլացնում են, դրա համար հիմա շատ հեշտ է մարդուն ինչ որ դրդել, որտեղ ներվային համակարգը եթե թուլացրած է եւ ինքը ինչ որտեղ կոնտրոլներ չունի, նա արգելափակումներ չունի, նա կարող է այդպես իրեն պահի, նույն ոստիկանը, չէ, ինքն էլ գալիս է աշխատանքի, նա ունի շատ նվազ գործին, այս հիմա այս աշխատանքի հետ, այս էտապի հետ համեմատնա շատ նվազ աշխատավարձունի եւ նա այդ աշխատավարձի դիմաց պետք է բան անի, իսկ այդ ագրեսիան, որը դրսեւորվում է, դա ոչ թե նրա համար է, որ նա ոստիկանությունում է աշխատում, այլ այդ ագրեսիան հիմա շատերի մեջ կա, չէ, որովհետեւ ագրեսիան ինչն է ծնում, վախը, մենք ինչից ենք վախենում, մենք վախեցած ենք հիվանդանալու ժամանակ, պատերազմի ժամանակ եւ վերջի գնաճի ժամանակ, Ռուսաստանի պատերազմի հետ կապված, եւ մեր հայրենակիցները, որոնք ասենք թե արդ երկրներում են, հատկապես Ռուսաստանում, այդտեղից էլ է, չէ՞, գալիս այդ բացասական բանը, եւ դա արդեն կուտակված, արդեն մենք տեսնում ենք այս վիճակում ինչ է կատարում, բայց այդ չի նշանակում, չէ, հիմա մենք բոլորս, ես ու դուք էլ ենք, չէ, այս նույն բաները բոլորը անցել, բայց բանական մարդը ինքը իր վրա պետք է աշխատի, չէ, որ նա չկատաղի, չջղայրանա,
Զայրույթը կատաղությունը գերագույն 7 գերագույն մեղքերից մեկն է, որը անպայման կբերի հիվանդությունների կամ բերում է արդեն, հա, կարող են մարդիկ, ովքեր որ այդպես ճղան կատաղացխոս, իրենք արդեն հիվանդ են, հասկանում եք, եւ մենք պետք է այ մեր համապատասխան աճյաները պետք է հասկանան, որ մեր մոտ, եթե դեռ 10 տարի առաջ մենք խոսում ենք, որ մենք ունենք բարձր շեմա նիվրատիզացիա, մենք հիմա արդեն հոգեբուժության շեմին ենք արդեն գալիս հասնում։ Հոգեբանական խնդիրներով է սա պայմանված, թե նաև իրենց ծագումնաբանության դրսևորումը։ Ծագումնաբանություն, չէ, հոգեբանություն, այդ զայրույթի պահին, օրինակ, նույն անձը կարող է ասել, չգիտեմ, այսինքն պետք է հայերի հախից գա, այսինքն այս մարդը կոնկրետ ատելություն է դրսևորում հենց իր ազգի նկատմամբ։ Այստեղ գիտեք ինչ, այստեղ հենց այդ է, այստեղ հոգեբանությունը, երբ որ կան կատաղի էմոցիաներ, նախ հա զայրույթ օրինակ է մեր զայրացած մարդու հետ, դու իր զայրույթը պետք է իջացնես, հետո նոր հոգեբանորեն հետ աշխատես, նա չի լսի ոչ հոգեբանի, ոչ հանգիստ մարդու խոսքը, նա զայրացած է, չէ, նույնիսկ ասենք թե միշտ խորհուրդ է տրվում, որ եթե ջղայնացած է մարդը, ջղայնացած վիճակում որոշում մի ընդունեք, ջղայնացած վիճակում բանակցությունների մեջ մի մտեք, դիալոգների մեջ մի մտեք, որտեղ ավելի վատ կլինի։ Ինչ հոգեբանության մասին հիմա կարող է խոսք լինել, երբ որ այստեղ նաև մշակույթն է շատ թուլացել, այն, որը որ մենք միշտ հպարտանում ենք նրանով, եւ ես ձեզ ասեմ, իմ մայրը ռուս լինելով հանդերձ, այդ հատկապես այդ հայ հատկության համար չուզեցավ էր Ռուսաստան երբևէ գնալ, հա, որ հարգանք կար իրար նկատմամբ, մեծի նկատմամբ, հա, հիմա այդ բաները ուր են, չկան այդ բոլոր բաները, մենք որակապես սկսեցինք ընկնել, հասկանում եք, այսա մենք պետք է դրա մասին նաև մտածենք, կավարտվի, չէ, ինչ որ մի բանով էս ամեն ինչը կավարտվի, մենք միևնույնն է իրար հետ պետք է շարունակենք ապրել, մենք հիմա այս խոչի մասում, որ մենք հարևաններ ենք, ես իմ ում հետ պիտի հարևանաբար ապրենք, մենք բոլորս, եթե աշխարհի բնակչությունը 7 հոգու միջոցով իրար բարեկամ են գալիս, հայերը մի հոգու միջոցով են իրար բարեկամ գալիս, որովհետև մենք քչականակ ենք, ստեղ 3 միլիոնից ենք խոսում, բայց մենք հաստատ 3 միլիոնից ստեղ նույնիսկ չենք մնացել, ուրեմն մենք ինչ պետք է մտածենք, նաև ինչ է այդ, որ կատաղում է, ճղայնանում է, զայրանում է, նա պետք է մտածի նախ իր համար, որ նա կհիվանդանա, անպայման, եթե ոչ նա հիվանդա, եւ հետո էլ նա հիվանդացնում է հարաբերությունները, եւ հետո էլ նա ոնց է ապրելու այս միջավայրում, մենք աղտոտում ենք հիմա մեր միջավայրը, ինքը շատ ծանր վիճակում է, կամ էլ տեսեք, ցույցեր են հիմա գնում, մի մասը ըմբռնում է մոտենում, որ ցույց է գնում, եւ քաղաքի սիրտը, այսինքն քաղաքի այն ամենագլխավոր խաչմերուկը, հա, օպերայի խաչմերուկը, որը որ այսինքն քրիստոնյայի համար խաչը հասկանալի է, ինչա, դա էլ երևի մեր ամենակարևոր խաչմերուկներից խաչմերուկն է, նա փակ է, մեկ ամբրնովով է մտնում, բայց մյուսն էլ հաշվում է, թե նա տաքսուն ինչքան փող է տվել, տալիս, եւ դրանից ինքը ճղայնանում է, կատաղում է, վարորդները ուղակի չի գիտես ինչ վիճակում են, այսինքն պետք է այդ կարգի բաներն էլ կարգավորվի, որտեղ էլ մարդը, որը կողմ է լինում ցուցարարներին, որ կոմից ուզում է լինի, ես հիմա ոչ սև եմ ասում, ոչ սպիտակ, ոչ մեկի կոմից, ես ասում եմ, մենք խոսում ենք հոգեբանության մասին, նա պետք է, կազմակերպիչները պետք է հասկանան, որոնք հակակրանք պետք է չառաջացնեն, իրենց նկատմամբ չանեն, հասկանում եք, դիտակցումը թվում է, որ պիտի լինի այն, որ երկիր ենք կորցնում, հա, այսինքն այլ որևէ խնդիր, պարագա պիտի չլիներ, բայց մարդիկ էլի շարունակում են մտածել իրենց հարմարավետության, կենցաղի մասին, այո, դա է շատի հատված, ինչպես սա հասկանալ, ինչու այդ դիտակցումը վտանգների չկա, գիտեք ինչի չկա, որովհետև դեռ 90-ականների վերջում, երբ որ առաջի ընտրությունները տեղի են ունում, թե ազգային ժողովի, թե պրեզիդենտի, թե շատերն ասում էի, գնում ես, գնալու ես ընտրության, չէ, ասում էի, իրենք ամեն ինչը որոշել են, այ այն ժամանակվանից ինձ թվում է, այ այդ, որ ես մասնակից չեմ, քաղաքացու անունից եմ ես հիմա խոսում, այդ ժամանակվանից դա արդեն իջած է, հենց այդ ժամանակվանից, դրա համար թողնում են, շատ քչեր են, որոնք ուզում են պայքարեն, որոնք ուզում են ասենք թե իրանց էջերի վրա, հա, ասենք թե ինչ-որ նյութեր են դնում, այդպես գոնե պայքարեն, հա, շատ քչեր են, որտեղ մարդիկ ինձ թվում է շատ հիասթափված են, իրենք չեն հավատում, որ լավ կարող է լինի,
ու այդ որ արդեն որոշված է դեռ 90-ական թվականների, դա հիմա էլ է աշխատում, որը իհարկե ճիշտ չի, բայց ամեն մեկը չունի այդ գիտակցությունը, բանը փորձը ցույց է տալիս, որ այո, նա ամեն մեկը իր տեղում ինքը իբրև օղակ կարող է դուրս գալ պայքարի եւ ինչ որ բաների հասնել, հա։ Տեսեք, տաքսու վարորդը ինքը ջղայնանում է, որ խաչմերուկը փակ է, հա, ինքը չի ասում, «Տո հիմա ինչ անեմ, ոչինչ, ես տաքսիս կկանգնեմ, դուրս կգամ, մի հատ այդ ցուցարարներին կմիանամ, մենակ իմ հողը չտան»։ Չէ, նա չէ, նա իրան հերամուծտեղ եւ հիմա, հա, իր շատ կարեւոր է դառնում, թե վաղը ոնց կլինի, ինչ կլինի, իսկապես դա ոնց որ եսի միշտ լինի, եւ իսկապես այս բանը կա, չեմ հիշումով վերասել տղաներից, որ միջև ռումբը չեն գնի սուրճի բաժակի մեջ, հա, հյուսային պողոտայի, մենք չենք ինչ-որ տեղից շարժվում, այդ պահերներ կան, բայց դա էլ է գալիս, դե նաև դա գուցե հենց այդ բնավորության գծերի պատճառով ջարդեր է եղան այն ժամանակ։ Տիկին Ծատուրյան, այդ սև ու սպիտակը ի վերջո կա տարբերակ, որ մի օր վերացնելու, հա, որովհետև այսօր ընդդիմությունն էլ, երբ հարթակից ասում են, որ պետք է վերացնենք սև ու սպիտակը, բայց դրան էլ հաջորդում է այլ հայտարություն, թե ով այս պայքարի հետ չէ, Նիկոլ է, սա էլ է, հա, էլի ստացում, որ պարանջատում, առանձնացում։ Դե գիտեք, հա, այդ փողոցային այդ լուզումների բաների մեջ, այն որտեվ հորդորները կան, ես ուղակի փողոցային ասելով ի նկատի ունեմ փողոցում, հա, պայքարը, որը փողոցում է տեղի ունենում, որտեվ այդ բառը նա այլ իմաստ ունի, իհարկե ոչ մի դեպքում դա չի, որտեվ ես հարգում եմ բոլորին, հա, եւ նրանք ովքեր որ ցուցարարին, եւ նրանք ովքեր որ չեն մասնակցում, որտեվ իրենք դեռ չեն հասկանում, երևի իրենք դեռ տեղ չի հասել ինչ է կատարվում, հա, դրա համար երևի երբ որ գիտեք, բախումնաբանության մեջ, կոնֆլիկտոլոգիայի մեջ 5 ստրատեգիաներ կան, բանի, վարքի, կոնֆլիկտային իրավիճակի մեջ ամենա արդյունավետը նման կոնֆլիկտները, որտեվ կոնֆլիկտները տարբեր են լինում, դա խելքը գլխին կոմպրոմիսների գնալն է, փող, ըմբռնման փող հարաբերությունների, հա, այդ կոմպրոմիսը շատ կարևոր է, դրա համար եթե ասենք, թե գուցե ներկայիս կառավարությունը, եթե կարողանա լսել պահանջները եւ վերցնելով գոնե մի մասը առաջ գնա, հա, ասենք, թե եթե մենք շարունակում ենք հողերը տալ, ասենք, թե կանգնացնի այդ պրոցեսը եւ ասի, մարդիկ դեմ են այս ամեն ինչին, կարող է 100%-ով չեն 100%-ով դեմ են, բայց 100%-ով չեն դուրս գալիս փողոց, այստեղ այդ է ամբողջ խնդիրը, հա, որովհետև ո՞ր մի հայը կուզենա առանց դեր բան չմնացել մեր երկրից, որ այդ երկիրը գնացվի, գուցե այնտեղից շատ լավ կլիներ, որ ասենք, թե ինչ-որ քայլ արվեր, հա, որ եւ գիտեք, սա օգտագործվեր հենց հատկապես այն բոլոր համաշխարհային հանրույթը, որ մեր վրա ասենց ճնշում է գործադրում, որ ես պիտի տակ, ես պիտի տակ, ասի, ես չեմ կարողանում տակից դուրս գալ, տես ինչ պահանջներ են լինում, գուցե լավ առիթ կարող էր դա հանդիսանալ, որովհետև չիներենում կոնֆլիկտը երկու հիերոգլիֆա, մեկը վտանգն է, իսկ մյուսը գիտեք որն է, հնարավորություն, այսինքն գուցե նաև իրենք էլ կարող են այս հնարավորությունները օգտագործելով առաջ տանեն, հա, որ թե կուս որ ասենք, թե ասեն, որ vox populi vox dei, ժողովրդի ձայնը դա Աստծո ձայնն է, որ ժողովուրդը պահանջում է, թե կու ժողովրդի մի մասը, ոչ թե ասել, հա, շատ քիչ մարդ է դուրս եկել, գիտեք ինչ, եթե նույնիսկ, չգիտեմ, մի խումբ մարդիկ են ինչ-որ բան պահանջում, եթե մենք վերցնում ենք քաղաքական երկրները, այդ մեծ մարդու ձայնն է շատ կարևորվում քաղաքական երկրում, ուր մնաց մի խումբ, իսկ սա այդտեղ բավականին մեծ խումբ է, այստեղ նաև այդ պահակը, բայց դրա մասին ոչ ոք չի մտածում, որովհետև ասենց ուղիղ են գնում ու երևի ինչ որ բաները պետք է որ կատարվեն, դա կատարվում է առաջ, չի գալիս այդ կոմպրոմիսային վիճակը, փոխզիջումների վիճակը չի գալիս մեր մոտ, հասկանում եք, 2018 թվականից սկսած մենք անթադ խոսում ենք, որ էйֆորիայի ապաթիա, էйֆորիայի ապաթիա, այո, դե բա էйֆորիայից հետո ապաթիա չէ, լաուն զարթնելու է, եւ ի՞նչն է պակասում, որ զարթնի, Տիկին Ծատուրյան, իսկ կար այդ լաուն հորինվածքեր, որին չգիտեմ, այսինքն մի հատ բան կա էլի, որ իսկ ինչի լաուն քնեց,
Կարես լավն, ես պատահական չէր, հա, դե ինչքան ես կա, մենք ինչի վեց դար չունենք պետականություն։ Գուցե մեր լավները անդադ քնած են եղել, արդեն լետարգիկ հունը արդեն շատ ներ երկարատև։ Գիտեք, դա մեր մոտ էդ մենքը չի ձևավորվում, մեր մոտ մենքը չի ձևավորում ընտանիքներից սկսած, հայ մայրը ասում է երեխային հորդ ասա, հայ հայրը իր երեխային ասում է մամատ տաննա, հայ մայրը չի ասում մեր պապան, մեր պապային ասա, մեր պապան եկավ, հայ հայրը չի ասում մեր մաման խոհոքնած չի այսօր, տեսեք, այդ մենքը դպրոցից, ընտանիքից են ամենափոքր ժամանակվանից չի ձևավորում, դրա համար ինչը վերաբերում է այդ լաոին, այդ էլ չէ պետք է այդ մենքը դրվեր արդեն ընտանիքում, մենք անընդհատ պարակտված ենք, հարսկի սուր հարաբերությունները ես իբրև հոգեբան, միջև հիմա մնում արդի հարաբերություն, ճիծաղելի է 21-րդ դարենք, բայց ով գարսա ամուսինների մասին բան չեն ասում, հարսկիս, այսինքն տեսեք այդ մենք ինչ ունենք, ոնց որ տարբեր օրինակներով ասեմ, որ հասկանալին է ինչ եմ ուզում ասել, տեսեք օրինակ եմ մուտքերը մենք մեր դռան դեմը կավլենք, բայց ամբողջ մուտքը չեն կավլի, այ իմս այսքանը, մենք հասկացա ինչ եմ ուզում ասել, մենք սահմանում ենք մեր անձնական տարածքը, մենք շատ խիստ ենք սահմանում, մենք իրան չենք լայնացնում, որ նա դառնա նաև իմ և ձեր անձնական տարածքները միանան և դառնան մեծ միատ համընդհանուր տարածք։ Իսկ Սատուրյան, այսինքն այն, ինչ որ մեր երկերում է և գրքերում, իրականությունը այդպիսին չէ, մենք այն չենք, ինչ որ ինչի մասին երկել ենք ու այսպես ասած զոներ տարումով շարունակ։ Ֆեյսբուքում շատ կա ասենք, թե Թումանյանի գրածը, Իսահակյանի գրածը, Դերենիկ Դեմիրճյանի գրածը մեր ազգի մասին, նաև էդ էլ կա, հա, ինչի վերաբերում է երկերի, մենք չենք կարող հերքել մեր պատմությունը և մենք ունենք իսկապես, մենք ունենք շատ տարբեր էլ հիմա չսկսենք, հա, պատմության ինչ-որ բաների մասին խոսել, մենք շատ հերոսամարտեր ունենք և այլն, և այլն, և այլն, բայց մենք երևի այդ պետականության կողմից մենք ինքնուրույն չենք կարողանում ձևավորվել, տեսեք, անպայման ինչ-որ մեկը դրսից էր գալիս, 7 դարի ինչ էր, դրսից մեկը գալիս էր, և մեզ դեստեղ ինչ-որ կամ ռուսական նամեսնիկ էր, կամ ինչ-որ մեկ այլ նամեսնիկ էր, հա, որը նաստեղ բան էր անում, այստեղ երևի էլի գալիս է նրանից, որ ես աղա, դու աղա, մեր աղով աղա, հասկանում եք, գուցե այդ մենք ունենք մեր հոգեբանության մեջ, գուցե դա գալիս է նրանից, որ մենք իսկապես մենք շատ մեր ինտելեկտը բարձր է, և մենք կատարող չենք, որովհետև ոնց է, չէ, մրջնանոցը, չէ, որ շատ ինքը ստրուկտուրա ունի, այնտեղ կան կատարողներ և կան այնտեղ ղեկավարներ, որոնք չեն էլ երևում, չէ, և այդ մրջնանոցը շատ լավ աշխատում է, և մենք գուցե բոլորս ղեկավարներ ենք միայն, հա, և կատարողները շատ քիչ են, և տեսեք, օրինակ համար անցյալ տարի, հա, երբ որ էլի Բաղրամյանը փակ էր, և ընդդիմության տարբեր խմբավորումներ կային, չէ, ընդդիմության, բայց ընդդիմությունը չմիավորվեց, տեսեք, ամեն մեկը մնաց էլի իր տեսակետին, ու եթե ես ասենք, թե գնում է ինչ-որ մեկի հետ ինչ-որ միատ դուրս է գալիս կամ ինչ-որ կաղնած է, բան ինձ ասում են ինչ ես իրանց, իրանց հետ ինչ գործից է, ընդդիմությունը ասում են ընդդիմության մասին, ձեք ինչ է դարկիրը։ Բայց մյուս կողմից էլ նույն մարդիկ, հա, այսօր էլ նույնիսկ ասում են, եթե պայքարում եք, ով է գալու ղեկավարը, ով է փոխարինելու, անընդհատ նոր ղեկավարի փնտրտուքի մեջ է և այս կամ այն անունի հետ չհամաձայնելով, ինչ-որ նոր մարդիկ են փնտրում։ Այո, ինչպես սա հասկանալ, որ այսինքն… Դե դա նենց հասկանալ, ոնց որ գնաց նախորդը, մենակ գնա ու ուզում ագրլավ կլնի, այ մենք անընդհատ հասնում ենք ծայր աստիճանի, տեսեք իշխանության
մեղմ փոխանցումա, չէ՞, մի ղեկավարից մյուսը, վերցնենք ցանկացած քաղաքագիրտ երկիր, այ դե վերցնենք Ֆրանսիան, մի փոքր հիմա Մակրոնին նորից ընտրեցին, բայց Սարկոզին նստածա, Շիրակը նստածա, բոլորը նստածել, մեր մոտ այդ բանը չկա, մեր մոտ եթե մեկը գնումա, վերջացավ, դա սովետի տրադիցիան էր, հա, Ստալինը ավարտվեց, մահացավ, բանը գուլլիշտստի եւ այլն, եւ Խրուշովը գնաց, ոչ ոք իր անուն չի տալիս, Բրեժնևը մահացավ, ոչ ոք իր, եւ այլն, եւ մենք այ մեր դեռ այս 1/6-ը եւ մենք չենք կարող ասել, որ մենք լրը վիկտորին ենք դարել, որտեղ մենք իրավահաջորդներն ենք եւ հոգեբանությունից էլ, չէ՞, սովետի փաստերին հոգեբանությունը մեր մեջ շատ լավ աշխատում է, միչեվ հիմա այդ կոռուպցիան դա ի՞նչ է, չէ՞, դա կաշառք տալու բանը որտեղ կարող է ձևավորվել, այսինքն դուրսն էլ կա, դա մի քիչ ուրիշ թեմա է, դրա համար մենք պետք է հասկանանք, որ այո, շատ բավականի բարդ իրավիճակում ենք ապրում եւ գոնե այդ ատելությունը, որը որ մենք իրար նկատմամբ սկսում ենք ձեռք բերել եւ գիտեք բռնկվելով մի անգամից, որ ես նայում ես, ոնց որ թե շատ հանգիստ էր, մեկ էլ այն բոցի նման, կայծի նման մեկ էլ կարողանա իսկապես ոնց որ բենզին լսրած լինեն եւ արված լինեն, այ մենք պետք է դրան շատ հետևենք, որովհետեւ իսկապես շատ ծանր վիճակում ենք ապրում, մարդիկ հաստիկով սադրիչ են աշխատում, այո, եւ գիտեք կողքից էլ մեր վրա որ նայում են, մենք եթե առաջ, հա, քիչ առաջ խոսում էի կարծիքից կախված լինելը, հայրին պահում էր կարծիքից կախված լինելը, բայց հիմա մեր վեճը չի, թե մեր մասին ինչ կմտածեն նույնիսկ, հասկանում եք, համաշխարհային հանրությունը դա խայտառակություն է ուղղակի, ինչ որ շատ հաճախ արվում է մեր երկրում, մենք քիչ ենք, մենք փոքր ենք, մենք պետք է մեզ կոնտրոլի տակ պահենք, մենք պետք է հասկանանք, որ մենք հիվանդանալու իրավունք չունենք, որովհետև եթե սենց շարունակվի, մենք կունենանք շատ ծանր հոգեբանական ցանկացած ծանր վիճակը, նա հետո պսակվում է շատ ծանր հիվանդությամբ հոգեբանը, ինչի համար է պետք առաջի դուրսնել դեպի լուրջ հիվանդությունները, այ մենք դա հիմա պետք է հասկանանք, նույնիսկ այդ պարքարը, որ արվում է, այդ կատաղի այդ մեթոդներով, որ դա չարվի։ Հենց այս ֆոնին ատելության օրինագիծ է քննարկվում ազգային ժողովում, որ երկարափոխ ակոսավոր զենքը կարող են ձեռք բերել հոգեկան խնդիրներ չունեցող եւ դատվածություն չունեցող 21 տարի լրացած յուրաքանչյուր անձ։ Ինչ կասեք այս մասին, հասա նշանակում է, որ վաղը ոչ թե իրար վրա հավքիտներով են, այսպես ասած, նտելու, այլ իհարկե դա է նշանակում, օրինակ եմ նահանգներում եւ ոչ միայն նահանգներում, Ռուսաստանում էլ այդ բանը կա, հա, ասենք թե երբ որ 14 տարեկան երեխան դեռահասը տանը եղած զենքը վերցնում է պապայի եւ գնում է դասարանում, չգիտես ինչ է անում, չէ՞, մենք ինչքան օրինակներ ունենք այդ բաների, էլ չեմ ասում, որ նահանգներում ամեն մեկը կարող է, որ ունի դե ազատ է այդ բանը, որոշ նահանգներում, իհարկե բոլոր նահանգներում չէ, իր մեքենայի բանի մեջ, բագաժնիկի մեջ այդ զենքը դրված է, իհարկե դա շատ պատճառ վտանգ է, իհարկե դա հիմա, գիտեք, չեխբներ ասել, ոչ ոք չի հիշում ով ասել, բայց եթե առաջի ակտում հրացանը կախված է պատից, նա 5-րդ ակտում անպայման կրակում է 5-րդ գործողության ժամանակ, դրա համար մենք պետք է հասկանանք, որ երբ որ մենք մանավանդ մենք ունենք ազգային բնավորության գծեր, հա, որ կարող ենք այ հիմա, հա, այս կատաղի վիճակի մեջ մարդը արդեն իր բանականությունը նա թուլանում է եւ նա կարող է զենք առնել ձեռը եւ կրակի եւ իսկապես զոհեր տան, մենք պետք է դա շատ լուրջ, հիմա երևի ամենահարմար ժամանակը չի դրա մասին խոսելու, այդ օրենքը ինքը ունի իր եւ դրական կողմերը, հա, որտեղ արդեն մարդիկ ճիշտ հակառակը կմտածեր, որ միչեվ կռիվանելը կարող է զենք հանի, այդ էլ կա նա իր դրական բանն էր, բայց հիմա հասկանում եք, հիմա մեր վիճակը զենքի մասին խոսելը չի, չի դեմ այնտեղ ինչ-որ էլի օրինակ գծերն կամ էլ օրինակ եմ ես վերջերս այդ աղամանի պատմությունը, հիմա աղամանը դնել չդնելու այդքան արդի, հա, ուրեմն մեր առողջական թողած, որ մենք պետք է ունենանք շատ հոգեբանական ծառայություններ պետության կողմից տրամադրվող թեկուս պատրաստ
պատերազմից եկած տղաների համար, միջև հիմա պատերազմի եկած տղաները իրենք բոլորը հոչ են բավարարված, չէ, հոգեբանական առումով, փոխանտես բաների մասին և մնացած լիքը-լիքը բաների մասին մենք մտածենք աղամանն է, հա, մեզ հիվանդացնելու, հա, դա ես ասում, որ աղը պիտի, հա, աղը պետք է քիչ ուտեք, ես էլ տոբրակով աղը խանութից առաջ ամենտեղ կարող եմ հետս բերել և ինձ ոչ ոք չի արգելափակի։ Այսինքն, տեսեք, ոնց որ գիտեք, իմ մոտ այն տպավորությունը երբեմն լինում, որ ներկայիս իրավիճակի հետ բոլորովին համահունչ չի, հա, նույնիսկ տեսեք հիմա ոչ քաղաքականությունից ենք խոսում, ոչ հողերը տալուց, խոսում ենք զենքից, խոսում ենք աղամանից ենք խոսում, հա, և այդ անաղու հաց վիճակը շատ ծանր է անկարվում մարդկանց կողմից, մենք պետք է հասկանանք, թե մենք ամեն մի բանը ասված, հետո ոնց կարող է արձագանքի, դրա համար կոնսուլտանտներ պետք է ունենան համապատասխան, հա, օրենսդիր մարմինները, որ եթե դու տենց օրենք ես ուզում ունենալ, հա, նոր նախագիծը եւ այլն, բա ի՞նչ արձագանք կարող է դա լինի, չէ, չէ որ նաև, գիտեք ինչն է հետարքիր, այդ օրենքներ գրողները իրենք նույնիսկ չեն մտածում, որ ես նկատում հակակրանք կարող է առաջանա, հասկանում եք, այսաղ այդ պահերը կան։ Կամ թքած ունեն, ինչպես կարծիք ունենա։ Գուց է, և դե ես աշխատում եմ, քանի որ մենք խոսում ենք հանրության առջև, ես աշխատում եմ ավելի զուսպ խոսել, եթե մենք խոսենք ձեզ հետ որևէ սրճարանում, ես պարզայի մտքերը այսպես չէի արտահայտի։ Այո, կարող է և թքած ունեն, որտև արդեն ամեն ինչի իրանց համար էլ ամեն ինչը որոշված և ամեն մեկ արդեն իր անելիքը գիտի հետո ինչ է անելով։ Այս փոփոխությունների շատ արագ է ընթացքում ժողովուրդը հասցնում է ադապտացվել։ Չէ, ինքը փակվում է, հրան, ինքը չի ադապտացվում, ինքը փակվում է, ինքը ավելի իր ընտանիքը, իր տունը, տեղը, իր ճաշը, ինքը հիմա ասում է, որ առաջ 3000-ով գնում էր, մի ջեր մարդը 5000-ով գնում էր, ես է առնում, հիմա 5000-ով նա համարա, թե դատարկ պայուսակով տուն է վերադարում, ինքը ավելի փակվում է և սկսում է մտածել, մենակ իր արդի այդ Մասլոյի բուրգն է գալիս, հա, երբ որ միջև ստորին կարիքները բավարարված չի լինում, մարդ չի կարող իր մտածի, ասենք, թե զարգացման, կրթության և այն, հա, իսկ հիմա վտանգված է մեր ազգաբնակչությունը առանցքին 30%-ը ավել պակաս աղքատության շեմա չհաղթահարած ժողովուրդին, բա հիմա ինչ է կատարվում, հիմա արդեն ոչ ոք այդ սոցիոլոգիական անալիզներից չի անում, որովհետև չգիտեմ ինչ դուրս կգա, հասկանում եք, որ ասենք թե 120-130 հազարանոց աշխատավարձով, որ ասենք թե տան, ասենք թե ինչ-որ անդամներից մեկը ստանում էր երկու երեխա, մաման, պապան մի քիչ ավել, բան տեղավորվել է այն մի քիչ տատիկ, պապիկներն էին օգնում իբրև միշտ, ապա հիմա արդեն դա չի ստացվում, հասկանում եք, թոշակով արդեն, եթե թոշակառուն թոշակով չէր կարող ապրել, հիմա առհասարակ չի կարող ապրել, և հետո էլ մենք ոչ մի բան չխոսեցինք մեծահասակների տարեցների մասին, իսկ մեր տարեցները շատ ավելի շատ են, քան երիտասարդները, որտեղ երիտասարդ մարդիկ դուրս են գալիս, իսկ տարեցները մնում են, և դրա մասին առհասարակ ոչ մի պետության մասին ոչ մի խոսք չկա, հա, որ մենք ինչ-որտեղ մեծ ծերանոց ենք դառնում, հա, բայց ոնց է ապրում տարեցը, եթե նա չունի օգնական։ Այսպես ասած, նաև տարեցներին, հա, սովորեցրեցին, որ պետք է դիմակ կրել, փրկել կյանքեր, այսպես ասած, պարզվեց, որ դիմակն էլ էր անիմաստ, կորոնավիրուսն էլ հանկարծ մի օր վերացավ, շատ այնպես կար, հետո մեկ էլ ռաշ չկա, և հիմա նույնիսկ մարդիկ շարունակում են դիմակ կրել, արդեն կարծես հագուստի մաս է, հա, դա դարձել, և թվում է, որ հանեն իրենք մերկ են լինելու, ինչպես պիտի հաղթահարել այս շատ արագ փոփոխվող շրջանում, որպեսզի կարողանանք ժամանակի հետ հավասար դիմել, նա դիմակ է կրում, նա էլի փակ է, նոզոֆոբիայի մասին, որ ասեցի, նա վախենում էլի հիվանդանա, հասկանում եք, արդեն մարդը սկսում է մենակ ինքը իր մարմինը, իր եսը, նա էլ դրա համար ասում ենք, բա ասում են զարդներ լավ ու արի փողոց, իրան հետարքեր չի այդ փողոցը, նա իր մեջ է, նա մտել է իր պատյանի մեջ, եթե ասենք, թե դեռ 10 տարի առաջ նա հույս ուներ, որ կփոխվի, իսկ հիմա ոչ մի բանը մեր մոտ փաստորեն ինչ եղավ դեպի ավելի
բացասական են գնացա։ Ճիշտ է, ներկայիս կառավարության համար շատ բացասական է գնաց, նաև որովհետև համաշխարհային կովիդը եղավ, պատերազմը եղավ, Ռուսաստանի պատմությունը եղավ, այդ ոչ նպաստող բաներ էին, հա, ասենք թե, որ հիմա այդքան վիճակը լավ չի, շատ բաներ իրանք կարող են ասել, որ այս բաները եթե չլիներ եւ իսկապես մենք լինենք լերի վանաչար, հա, բան չանենք։ Միշտ արդարանալու տարբերակ կա, թիվ 1 պատասխանատուն եմ, բայց թիվ 1 մեղավորը չեմ։ Հա, իհարկե, հա, եւ բայց դրա համար էլ գիտեք ինչն է, ատելության հակառակը ինչն է, էմոցիայի դրա սերը, սերը գնաց մեր մոտից։ Այ եթե մենք մեր սերը վերականգնենք, կարողանանք վերականգնել։ Սերը վերականգնելը դա Մասլոյի բուրգի հետ, որ եթե ես չունեմ ստորին բավարարվածություն, ստորին պահանջների, ես ուրեմն չեմ կարող զարգանալ։ Չէ, սերը կարող է լինել միշտ։ Ինչ ասեմ, պոպուլիզմ չէ, սիրո եւ համերաշխության կոչերով մեզ ատելություն վերեցին։ Հա, ճիշտ է, բայց ես հիմա իրական սիրո մասին եմ, հա, դուք լավ եք հիշում, դա պոպուլիզմ էր, իհարկե, դա պոպուլիզմ էր, առհասարակ այն ժամանակ այդ էйֆորիան, այդ 18 թվի այդ բոլոր բաները, մարդիկ ուղղակի ինչ էին ասում, են թող նախորդը գնա, ով ուզում է գա, հաստատ նախորդից լավ կլինի, բայց դժբախտաբար դուք ասում եք ինչի մեր ազգը, հա, այսինքն ինչ որ բաներ, մենք լինելով հին ազգ, երևի մենք ամնեզիաներ ունենք, մենք երևի սկլերոզ ունենք, մենք չենք հիշում, հա, մենք անալիզ չենք անում, մենք եղած բաները չենք հիշում եւ չենք դնում, էլեմենտարն է, գոնե մեկը ասեր, լավ, շատ լավ է, որ գնացին, կշարակեր էին եւ այլն գնաց։ Պետք է եկեք շուտ քաշենք, հաշվենք միջև 10-ը, տեսնենք այս ոնց է լինում։ Միանգամից ոնց կարելի է չկտրած զմերուկը ասել, որ մեջը լավ կլինի, հասկանում եք։ Այ ես մեր ազգի վրա դրա վրա եմ զարմանում։ Ոնց կարելի է միանգամից, չէ՞ որ մեծերը կային, փոքրերը կային, մեծը որը փորձ ունի, չէ՞, մենք ուր է մեր ազգային զգուշավորությունը, զգուշությունը, որ մենք պետք է։ Հիմա դրա համար ասում են, հա, մենք հավատացինք, ինչին հավատացինք, բարերին, խոստումներին, իսկ հիմա արդեն երևի դե չգիտեմ քանի տոկոսը, համենայն դեպս բավականի մեծ տոկոսը արդեն դեմ է ներկայիս կառավարությանը, բայց գուցե մարդ ամեն մեկը հենց իր համար չէ պետք է մտածի, որ նա պետք է որ իր մոտ այդ ֆրուստրացիա է կոչում հոգեբաններին, որ նա չհիասթափի, նա մի քիչ պետք է բան անի իր համար, երի թող ներկայիս կառավարությունը մնա։ Մի զանգված էլ կա, որ բոլորովին էլ հիասթափված չէ, հա, ուղղակի այն ժամանակ նրանք էին իշխանության, նրանց հետ էին, հիմա մյուսներն են գալու իշխանության, հիմա այն լինի նրանց հետ է։ Դուրս է գալիս միշտ իրենք, այսպես ասած, ջրի երեսին են մնում։ Կան մարդիկ, որոնք իշխանամետ են, ով իշխանությունը նա իր դեմ խոնարհվում է, ու դա բավական է մեզ տոկոսակազմ այդ մարդիկ, բավական է, իրենք ուղղակի շատ չեն ներում։ Այ եթե նա իշխան, օրինակ եմ նկատած կնեք ձեր շրջապատի մեջ, որ ասենք ինչ որ մի հատ պաշտոնյա է մտնում, կամ էլ հարուստ մարդ, հա, ասենք թե ինչ որ մի միջով, մեկը ինչ որ մարդիկ կան, կմոտենան, կհամբուրվեն, հետո կնկարվեն, բան կանեն եւ այլն եւ այլն, ես այդպես մի քանի հատ այցելուներ ունեմ, հետո երբ որ բանը փոխվեց, հա, իշխանությունը իշխանափոխություն եղավ, այդ մարդիկ, որոնք գալիս են իրենց հետ նկարում են, վերում չէ, իրանք զանգում էին ասում են նկարը ջնջի, որտեղ արդեն իրանք բանի չեն, իշխանության գլխին չեն այդ մարդիկ, եւ իրանք զանգի են տալիս այդ նախկին, հա, մեր իշխանավորների ընտանիքի անդամները եւ ասում են, այսպես բան ասեց, ասում ջնջի նկարը, ոյ հանկարծ ոչ մի տեղ ցույց չտաս այդ նկարը, որ նա նկարվել է, բայց բոլորը գիտեն, որ նա իր մոտ է իր հանդիպումների հետը գնում է եւ այլն եւ այլն եւ այլն։ Այ մենք նաեւ այ դա ունենք, այսինքն մենք չունենք այդ մի բանը, արել եմ, լավ եմ արել, ում հետ ասես, շփվել եմ իմ ընկերն ա եղել, իմ ընկերուհին ա եղել, ես հետը շփվել եմ, բայց եթե նա գալիս է իշխանության, դա արդեն բան է լինում, այդ է այդ բնավորությունն էլ ունենք։ Հավաքական ազգը քանի անգամ դեռ կարող է սխալվել եւ ի վերջո կարողանալու է հաղթահարել վախերը, հոգեբանական, այսպես ասած, կոմպլեքսները եւ ի վերջո ճիշտ ուղու վրա կանգնի։ Չգիտեմ, երևի կկարողանա եթե իր վրա աշխատի, եթե վերջապես հասկանա, որ ինքը չի ծնվել տարապելու համար, նա այսօրվա բացից պիտի հասկանա, որ վաղն է ապրելու, այստեղ այդ պահը կա,
եւ եթե նա իր վրա կարողանա աշխատել, որովհետեւ մենք ունենք իսկ այդ բնավորության գծերը, որը իրենք են չի դարերով ձևավորվել, եղունգ ունես գլուխդ քորի, ցկիչ արտահայտություններ ունենք, այսինքն դու ես ու քո եղունգը, դու ոչ մեկի վրա չես կարող հիմնվել, դրա համար էլ շատ բաներ են նաեւ այդ բաներից են գալիս, այդ կոլեկտիվ մենքը չի ձևավորում։ Covid-ի ժամանակ ինչ էին ասում, չէ՞ որ պետք է կոլեկտիվ հակավիրուս առաջանա, որ ասենք թե երբ որ ասենք թե մի 70-80% արդեն հիվանդ չեն, արդեն մենք կհամարենք, որ հաղթահարել ենք այդ կորոնան։ Նույնիսկ հիվանդության մեջ այդ կոլեկտիվի պահակա, ուր մնաց մարդկային հարաբերությունների։ Հուսանք, որ մենքը մի օր կհաղթի եսին։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Ես էլ շնորհակալ եմ։